Նոյեմբերի 27-ին հրաپارակված կարևոր պատմություններ անկախ ռուսական հրատարակության հետաքննության համաձայն Պահեստամասեր ըստ Երևույթին ներմուծվել են ուկրաինական միշարք գործարաններից ռուսական ռազմական ինքնաթիռների եւ ուղաթիռների վերանորոգման համար։ Մաքսային տվյալների համաձայն Մոսկովյան Պահեստամասերի դիլեր EVe Fit Service-ը 2022 թվականի հունվարից մինչև 2023 թվականի հուլիսը 7.3 տասնորդական միլիոն դոլարի պահեստամասերը մատակարարել ռուսաստանի ավիացիոն հատվացին։ Կարևոր աղբամտությունները գնահատում են, որ այդ գումարի 6-ից ավելին կամ 4.2 միլիոն դոլարը բաժին է ընկել Ուկրաինային։ Այս գումարը մասնավորապես ներառում է Խարկովի «Ֆիր» մեքենաշինական ցորցարանից ներմուծված 1.4 միլիոն դոլար արժողությամբ անհալյուր 24 տրանսպորտային ինքնաթիռների վերանորոգման պահեստամասեր։ Important stories in the Shumevurnakhinum, Russia's borders have been crossed by 70% of the warehouses. However, after the conflict in the Lymni and Donbas occupation in 2014, all measures taken by Russia were consistently implemented. At the same time, the attention has been drawn to the fact that the measures were not enough to stop the EVF service. These measures are taken in the Zaporozhye region, the warehouse of the charges of the Mother Siege of the Inna Thirn. 2022 թվականի հոկտեմբերին Motor Sich նախագահ Վիաչեսլավ Բոգուսլայևը ձերբակալվեց պետական դավաճանության եւ Ռուսաստանի հետ համագործակցության մեղադրանքով Ըստ important story-ի զի մասը դացվել են նաեւ Խարկովի նախագծային բյուրոից Գևի Ռադար եւ Արտեմ Գորցարաններից ինչպես նաեւ Ֆրանսիայի ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի ինկերություններից Ռուսաստանի Դաշնության պետական գնումների համազայն EVF Feed Service-ի հաճախորդների թվում են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը եւ Rostec պետական կորպորացիան։ Ընկերությունը ուկրաինական պատժամիջոցների տակ է 2021 թվականից։ Մստի 2022-ից 2023 թվականների ներմուծման համար EVF Feed Service-ը օգտագործել է micronaut ընկերություն Արաբական Էմիրատներում։ Հետաքննության տվյալներով այս ընկերության եւ սեփականատերը եւ կառավարիչը ուկրաինացիներ են։ Հետականատերը հերքում է Ռուսաստանին ապրանք մատակարարելը։ Արաբական Էմիրատներից միջնորդի վերջին առակումը հասել է 2023 թվականի հունվարին, 2023 թվականի սկզբին Ղրغիստանից նոր միջնորդ է սկսել է Բեռներ ուղարկել մասերով, հայտնում է հրատարակությունը։ EVF Service-ի ներկայացուցիչը հայտարարել է, որ Ուկրաինական մասերը ձերք են ելվել մինչ 2022 թվականի փետրվարը եւ parzapes պահվել են արտասահմանում։